Ռուբեն Հակոբյանը միակն է, ով կարծում է, որ Ղրիմի հարցը կարող է նախադեպային լինել Ղարաբաղի խնդրի համար եւ հայերին կարող է պետք գալ այն, թե ինչպես է Ղրիմը փոխվում Ուկրաինայից։ Հլ անկախ այն բանից, ինչ մեկնաբանություն կտան, դա բռնակցում կլինի, չգիտեմ ինչ կլինի։ ԲՀԿ-ական Ստեփան Մարգարյանը վստահ է, աշխարհը թույլ չի տա, որպեսզի միակամարտությունը լուծվի մեկ այլ հակամարտության սցենարով։ Երբեք չի եղել այդպիսի բան։ Գագիկ Ջանգիրյանի կարծիքով Ղրիմն ու Ղարաբաղը միմյանցից տարբերվում են հակամարտության հիմքերով, Ղարաբաղցիներին տանջում ու խոշտանգում են Ղարաբաղում, ռուսները Ղրիմում այդ խնդիրը չունեն։ Ղրիմում ինչպես պետք է ճնշեին մեծամասնությանը ուկրաինացիները, երբ որ Ղրիմի բնակչության մեծամասնությունը ռուսներ են։ Ուկրաինացի դիվանագետ Օլեքսանդր Բոշկոն ավելացնում է, հայերին ճնշել եւ տեղանել են նաեւ Ղրիմում դեռևս Եկատերինա 2-րդի օրոք։ Իսկ հիշում ենք Ստալինը ոնց է վարվել, նույն հայերի, նույն տատարների, հույների հետ, եւ դրա իրենց փոխարեն բերել է այնտեղ կենտրոնական Ռուսաստանից մարդկանց, եւ իրենք չեն ներկայացնում տեղի բնակչությունը, ազգ, այսպես ասած։ Դեսպանը նկատում է, որ հայերը Ղարաբաղում եղել են եւ լինելու են բնիկ մեծամասնություն, ռուսները երբեք էլ Ղրիմում բնիկ ժողովուրդ չեն եղել, թեպետ պատմության ինչ-որ փուլերում Ղրիմն իսկապես եղել է Ռուսաստանի կազմում, բայց թուրքերին էլ Եգիպտոսը, Թունիսը եւ նույնիսկ Իսպանիան են պատկանել, եւ ի՞նչ։ Եկեք հանրահավաքենք այնտեղ, ուղարկենք Թուրքիայից այնտեղ ինչ որ քանակությամբ մարդկանց, որոնք բարձրացնեն թուրքական դրոշը եւ կասեն, հա, մենք այստեղ եկել ենք, դա մերն է։ Որևէ համեմատություն Արցախի հետ, դա սադրանք է Հայաստանի ու Արցախի նկատմամբ։ Դա նշանակում է համեմատել Արցախի 88 թվականի փետրվարի 20-ի Լղիմի գերագույն խորհրդի որոշումը այս որոշման հետ եւ հանրակվեն այն հանրակվեի հետ, այն խեղկատակության հետ, որը սպասվում է առաջիկայում։ Ըստ Դավիթ Շանազարյանի, Ռուսաստանը Ղրիմի անդեպ ագրեսիա իրականացնում, ընդ որում ագրեսիա առանց սանդրանքի, ոչ ոք նրան չի մղել մտնել Ղրիմ։ Անուշ Սեդրակյանը կարծում է, որ ռուսները կզախողվեն, քանի որ ազգային ինքնորոշում պահանջող երկրները հաջողություն են գրանցում սովորաբար Եվրոպայում։ Այսինքն այն տարածքում, որտեղ գործում է եվրոպական արժեքների համակարգը, տարածքները պետք է տարբերակել։ Պոստսովետական տարածքում պետք է այդ զուգահեռը չտանել, որովհետև դա երկու պարագայում էլ աշխատելու է իբրև խայց, ասում եմ, անկախության, ազգային ինքնորոշման եւ եվրոպական կողմնորոշման ճանապարհին, եւ այդ խայցը Հայաստանը պետք է կուլ չտա։